ne bidunenak, vonc mi arachina haygan jardarabedutyan massin bidila. Haygan jardarabedutyun. Hay zhogovurti hamar jardarabedutyuna askayin nakhasirutyun e, vorë yurakanchur hushartsani stegzakorzagan ararman himkin mech arga e. Նույնպես կարելի է ջարդարապետության գոտողները դեսնել, ծանոթանալ հոսկավված Google Map-ի միջոցով։ Google Map-ով մենք կգնանք քիչ մոդենալ և ամեն մեկ գոտողի մասին, որ սորված ենք, դեսնալ թե ուր են, ավելի մոդենալ մոդեն դիտել, կամ հեռու են ընդհանրապես դեսնալ ինչ շրջանի մեջ գինան։ Ուրեմն կուրսը իր բոլոր գոտողներով, իր բոլոր մասերով Google Map-ի գավված ձեզ իրությունը կուտա քիչ մոդեն, քիչ հեռու են ավելի լավ ծանոթանալու ջարդարապետության։ Այս պահուս մենք պիտի փորձենք միանալ Դամասկոսեն, Դանիի հետ։ Դանի, որը մեկ հարցեր ունիս մեզի համար։ Բարեգույն, շնորհակալություն ձեզ։ Միան հարցում ունիմ, արդյոք այս վայրերան, որ գտեսնանք քո, պիտի գրնանք օրմը իրական այցելել և հետը շոշափել կամ հետը մենք անցամ տեսնալ, يعني ասենք ABC-ի միջոցով։ Այո, Դանի, գալի է։ Պարմեն վերջուլ կալեջի մեջ, ինչպես տեսակ մեր կոսել վերջուլ են, կոմպյուտեր միջոցավ է պոլոր ուսուցումը, բայց ծմերնային աս գիսամիակներու գողքին, ամարնային հայդակիր ունինք, ABC ամեն մեկ կորսը բիդունենա իր ամարնային լաբը, ուր Հայաստան այցելելով բիդի գնանք բադմագան, ջադա, բետեգան և այլ գոտողներ այցելել, և այդ նույն կորսին պրատիկ բաժինը աբահովել։ Ուրեմ դանի բադասխանը այո եք ու հարցումիտ, և հոմ բիդի դեսնասք ու վրջուվլ տասնգերներըդ առաջին անգամը լալով թերևս իրագան։ Ջարդարապետության պես մենք ունինք դարբեր մշակույթի տասընթացներ, որ ժամանակի ընթացքին պիտի տեսնանք, մյուս բնակավարները, որ պիտի ունենանք են իրարժշտությունը, քրագանությունը, մանրանկարչությունը և այլը, որևէ մեկով եթե հետաքրքրված եք, որպես ուսանողներ կամ երեսներ, պիտի առիթ ունենաք այդ ամենանելու։ Այսօրվա համընդհանրացման, այս նոր պարմն է նոսորվեցա, globalization ասել է, համընդհանրացման վիճակի մեջ միակ ձևը, որ ասկմը գրնա ինքն իրեն պաշտպանել, ինքն իր մշակույթին լավ ծանոթանալով է։ Անանգ որ մենք մեզ բոլորս ալզին ենք մեր մշակույթին լավ ծանոթանալով, այսպիսի տասընթացներու հետևելով, հույսով որ այս բոլորը գնա կնալ։ Այո, Դանի, ամսից չի լսեցի։ Ես բարև, ողջույն։ Միան շնորհակալություն կուզեմ հայտնել Հովհեննոտ Միության, որ միշտ սփյուռքահայ երիտասարդին հայկական ինքնության մտահոգ է, և կարծեմ այս պրոժեյով սփյուռքահայ երիտասարդինը ովևէ մեկ բաժանապանությունը չի մնա, որ հայերեն լավ չի գիտնա կամ հայերեն լավ չի խոսի և չի գիտնա իր մշակույթը։ Ավես Դանի, շատ շնորհակալ ենք, ձախողություն Դանիին։ Ձերսություն, բայ բայ։ Ձերսություն, շատ շնորհակալ ենք, մերսի փոլոյդ նույն։ Online Virtual College-ը հենց հիմա ակրեդիտացիայի անցնում, և պետական սերտիֆիկատներ կամ պաշտոնական սերտիֆիկատներ կստացվի Հայաստանի կրթության և գիտության նախարարությունից, ինչպես նաև Միացյալ Նահանգներից, UCLA-ից, Կալիֆոռնիայի համալսարանից և Ֆրանսիայից։ Դա նշանակում է, որ բոլոր այն ուսանողները, ամերիկահայ կամ ֆրանսիահայ կամ եվրոպահայ, որոնք սովորում են կամ ուսանում են այդ համալսարաններում, կարող են վերցնել և ուսանել, վերցնել այս online կուրսերը և արդյունքում այդ կրեդիտները փոխանցել իրենց պաշտոնական կրեդիտների մեջ, որը կարծում շատ հարմարավետ է։ Եվ վերջում երեկոն ավարտում է ինտերնետի շատ ակտիվ օգտագործող իմ վաղը մի բարեկամ Շուշան Պետրոսյանը։ Համեցեք Շուշան։
ազիմ երկիր հայրենի, հոգսերդ շատ, հույսդ մեծ, քարքարով